Սալիկների 1 քառակուսի մետրաս կսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Բարձրաց հարգելի ներկաներ, պարոն վարչապետ, մեր քննարկման թեման Հայաստանի ներքին եւ արտաքին անվտանգությունն է եւ ձեր թույլտվությամբ սկսենք արտաքին մարտահրավերներից։ Եվ այսպես Հայաստանը փորձում է դիվերսիֆիկացնել իր անվտանգությունը, զինամթերք գնել աշխարհի տարբեր մայրաքաղաքների հետ գործակցությամբ, բայց միևնույն ժամանակ մենք տեսնում ենք նույն պատկերը. Ադրբեջանը դուրս չի գալիս Հայաստանի օկուպացրած տարածքներից, խաղաղության պայմանագիրը մենք պատրաստ ենք ստորագրել, Ադրբեջանը կարծես ամեն ինչ անում է դա խափանելու համար։ Չի ստացվում արդյոք, որ Հայաստանի արտաքին քաղաքականությունը այս առումով ձախողել է, կամ գոնե բավարար ջանքեր չեն գործադրվում։ Շնորհակալ եմ նախ հրավերի եւ հնարավորության համար եւ ողջունում եմ գագաթաժողովի բոլոր մասնակիցներին։ Ընդհանրապես կարծում եմ մեր պատկերացումները եւ ձեր հարցի մեջ էլ թերևս ես դա տեսա, գուցե դա հատուկ է մեզ կամ գուցե ոչ միայն մեզ, շատ կարճաժամկետ են։ Այսինքն դա այդ երևույթը ես ինքս ինձ վրա էլ զգում եմ, որ երբ որ մենք երևույթների մասին խոսում քննարկում ենք, մենք սովոր ենք դիտարկել այս պահը 10 րոպե առաջ, 15 րոպե հետո։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես մենք որպես սոցիալ հոգեբանություն պետք է պրոցեսները դիտարկենք ավելի լայն եւ երկար ժամանակահատվածում, եւ ձեր հարցի մեջ տեսեք կան ձևակերպումներ, որոնք ես համարում եմ յուրաքանչյուրը իրավունք ունի դա օգտագործել քաղաքական, հանրային, վերլուծական մակարդակում, բայց եթե մենք ուզում ենք հարցի էությունը եւ նրբությունները տեսնել եւ դիտարկել, պետք է արձանագրենք հետեւյալը. Ինչա տեղի ունեցել Հայաստանի Հանրապետությունում եւ նրա շուրջ, տեղի ունեցել հետեւյալը, որ անվտանգային ճարտարապետությունը, որը մենք որդեգրել ենք, ցույց է տվել իր անարդյունավետությունը, բայց նաեւ մենք սովորաբար այս հարցը դիտարկելիս ունենք էլի ընկալման երկու բևեր. Առաջին բևերը զենք, զինամթերք, բանակ եւ այլն, երկրորդ բևերը արտաքին միջավայր, միջազգային հանրություն, բարեկամներ, դաշնակիցներ եւ այլն, եւ այսպես շարունակ։ Ես ուզում եմ մենք պատկերներին նայենք մեր իսկ դիրքից եւ մեր իսկ տեսանկյունից։ Երբ որ ես ասում եմ, որ մեր անվտանգային ճարտարապետությունը ըստ էության ցույց է տվել իր արդյունավետությունը, նկատի ունեմ առաջին հերթին մեզ, որովհետեւ մենք պետք է հասկանանք, իմիջալոց էլ եմ ուզում ասել, որ ես շատ հաճախ եմ հղում անում, որ աղքատությունն է մեր մտքում, պրոբլեմներն են մեր մտքում, լուծումներն են մեր մտքում, եւ անվտանգությունն էլ նախ մեր մտքից պետք է սկսվի, եւ վտանգներն էլ մեր մտքից պետք է գեներացվել, որովհետեւ այս կարգի քննարկումները շատ կարեւոր եւ էական են, եթե մենք դիտարկենք մեր անելիքը, այն ինչ որ մենք արել ենք եւ այն ինչ որ մենք չենք արել, եւ դրանից հետո միայն դիտարկենք ավելի լայն համատեքստով։ Հիմա ինչ նկատի ունեմ, տեսեք, որն է եղել անվտանգության մեր ճարտարապետությունը եւ ընկալումը։ Մեր ընկալումը եղել է այն, որ մենք մեր տարածաշրջանում կարող ենք կոնֆլիկտներ ունենալ բոլոր հնարավոր ուղություններով, փակ սահմաններով, լարված հարաբերություններով, եւ մենք կունենանք հերրու կամ ոչ այնքան հերրու դաշնակիցներ, բարեկամներ, ովքեր մեր մեջքին կկանգնեն եւ մենք մեր տարածաշրջանում ինչ տոնայնությամբ, երբ ինչպես ուզենք խոսենք, մեր մտքով չի անցել կամ անցել է, մենք դրա մասին չենք բարձրաձայնել, որ դաշնակիցը դաշնակից, բարեկամը բարեկամ, ընդ որում շատ մեծ շեշտադրում դնելով Սփյուռքի վրա, հայահոց համայնքներ ունեցող երկրների վրա, որ նրանք ահա բոլորը մեր մեջքին կկանգնեն, եւ մենք կարող ենք մեր տարածաշրջանում, այսպես ասած, մեր տեսլականները առաջ մղել, բայց մեր մտքով չի անցել, որ երկրների յուրաքանչյուրը ունի իր շահը, եւ այդ շահերի համատեքստում, եթե հայկական գործոնը տեղ ունի, յուրաքանչյուր երկրի եւ արտաքին եւ ներքին քաղաքականության մեջ այդ տեղը ոչ առաջնային է, ոչ երկրորդային, ոչ երրորդային, ոչ չորրորդային եւ ոչ էլ հինգերորդային։ Եվ մենք մեր մտքով չի անցել, որ այս
ճարտարապետության մեջ կա կոնստրուկցիոն սխալ։ Այդ երկրները իրենց շահերի բերումով ինչպես կսկսեն կվարվեն առաջին հերթին մեզ հետ, երրորդ երկրների հետ իրենց հարաբերությունները պարզելու համար։ Ես ինչու եմ այս ամեն ինչը ասում։ Ես կարծում եմ, որ երբ որ մենք խոսում ենք անվտանգության մասին, պետք է առաջին հերթին խոսենք ոչ թե զենքի, զինամթերքի, որը ակնհայտորեն շատ կարևոր է, այլ մեր միջավայրում ապրելու մեր կանոնների մասին։ Եվ սա այն է, ինչի վրա ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել։ Աշխարհում չկա երկիր եւ չկա ռազմական բլոկ, որը ի վիճակի է ապահովել անվտանգություն Հայաստանի Հանրապետության համար։ Հայաստանի Հանրապետության համար անվտանգություն ի վիճակի է ապահովել Հայաստանի Հանրապետությունը իր տարածաշրջանում խաղաղություն ապահովելու պարագայում, որովհետեւ եթե մենք խոսում ենք անվտանգության երաշխիքների մասին, անվտանգության միայն մի երաշխիք կա՝ խաղաղությունը, ուրիշ ոչ մի երաշխիք չկա։ Եվ մեր կառավարության քաղաքականությունն է ստեղծել այդ երաշխիքը, հասկանալով, թե ինչքան է դա դժվար։